Հետո ինչ էս կոռուպցիայի վերաբերյալ, դե գիտեք, այն Նիկոլը որ ցես հիստերիկ ջնջում էր մեքենաները։ Պարզվում է ՊՊЦ-ի համար գնել են 4 նոր Toyota Land Cruiser, ամեն մեկը 90,000 դոլար։ Արա, ինչ էր անում Նիկոլը, ցավը տանեմ։ Ջնջում էր։ Բայց ի՞նչն էր ջնջում, Վազգեն։ Հին ավտոներ։ Հին մեքենաները, արա, բթազ է կչառնեն, արա։ Ջնջել է այդքան։ Էտա։ Բա հին Toyota-երը մի թազա Toyota է առնում, ախպեր։ Land Cruiser 250 է առել, ախպեր։ 90,000 դոլար։ Ինչ ասեմ, շնորհավորում ենք, լավ է։ Ես կարծում եմ, որ մեր արա պետք է առնի էլի այս մարդը։ Բա այդքան հին ավտո ջնջես, բա թազը կչառնի։ Բա խի պետք է ասենք օրինակի համար ՊՊЦ-ն, որը այդքան պահում է իր համապատասխան փափուկ մասը մարմնի, հին ավտոներով գնա։ Հə Նիկոլ, հələ ասա։ Հə, հələ նայ։ Հետո ախպերս, չես հիշում օրինակ Նիկոլը ասում էր, որ հին ավտոյի ծախսը ավելի մեծ է։ Այ, բա դրա համար է։ Ապեր, էսի էկոնոմիա է, այսինքն իրանք հիմա կես միլիոն դոլար Բայց Toyota-ի պարագայումը տենց է, Վազգեն, օրինակ ասում են Toyota-ն այդ անմահ ավտո է, հա։ Հա, իրոք, ասում են դե հիմա, այսինքն գոհ ենք, որ յաշիկ չեն առել, հա։ Դե լավ, Mercedes-ի հետ չունեն այդ պայմանագիրը։ Եթե Mercedes-ի հետ ունեն, պրոբլեմ է։ Հետո ուրեմն